Եթե թույլ ես ամեկը միշտ կգտնվի, որը կվերցնի քեզ արից։ Ուրեմն իմ անհանգստությունը ինչ է, որ ներկա ներսի քաղաքական վիճակը շատ երերուն է, կայուն չի, և կա սահման, ընդդիմությունը պետք է զգա այդ սահմանը, թշնամության և ընդդիմության մեջ մի սահման կա, այդ սահմանը չպետք է անցնել, պետք է, ուրեմն այսօր առավել ևս, պետք է միասնական ունենալ և դա վերաբերում է և սփյուռքին, և հասարակությանը, և հասարակական կազմակերպություններին, և քաղաքական կազմակերպություններին, և իշխանություններին, բոլորին եմ ես դիմում։ Մելիք Հադավյան փողոցը մոտ 10 շենք կա, այդտեղ մենք մտածում ենք, ասենք կառուցապատումը իր զարգացումը սկսել հենց այդ փողոցից, որովհետև դա նախ կենտրոնում է այդ փողոցը։ Հետո մեր հիմնական ծրագիրը մենք տեսնում ենք Շուշի զարգացումը կապվելով զբոսաշրջության հետ, որտեղ ուրիշ բան չես կարող, եթե 19-րդ դարում նա մի առևտրի հսկայական կենտրոն է, լուրջ դեր ուներ, ուրեմն աշխարհի 4 ծայրերը իրար հետ կապելու 18-19-րդ դարերում, դրանք ուրեմն Ագուլիսից, ընդհանրապես Նախճիվանի կողմերից, Ջուղայի ազդեցությամբ, գիտեք, առևտրական ժողովուրդ են գալիս Շուշի, այդտեղ ենթարկվելով կոտորացի, դրանց են մասը գալիս է, Շուշիում հիմնում է մի առևտրական հսկայական կենտրոն, որը կապվում էր աշխարհի 4 ծայրերին, նա Թիֆլիսի հետ մրցակից էր հավասար և Հարավային Կովկասի երկրորդ քաղաքն է Թիֆլիսից հետո Շուշի ժամանակ, և մշակութային զարգացման համար հայության գլխավոր կենտրոններից մեկն է։ Այս լեռների վրա ծվարած, լեռան վրա ծվարած ուրեմն այդ Շուշին չի կարող այսօր այլ դեր կատարել, որովհետև նա երկաթգից չունի, անհնար է, և այլն, շատ պայմանները համապատասխան չեն այսօրվա, ուրեմն որևէ այլ արտադրական զարգացման, և այլն, շատ հարմար է այստեղ զբոսաշրջությունը։ Եթե 19-րդ դարի ճարտարապետությունն ենք վերականգնում, մենք 19-րդ դարի ուրիշ քաղաք չունենք, որը հնարավոր է վերականգնել։ Գիտեք ամեն ինչ Հայաստանում ինչ փորձրել է, ասենք Արևմտյան Հայաստանում գիտենք ինչ քաղաքներ կային, բայց դրանքները չեն, և ես չեմ ասում, հույս չունենք, բայց բոլոր դեպքում դրանք այսօր մերի չեն։ Միակ սա է, որ պետք է մենք շատ զգույշ վերաբերենք, ուրեմն հիմնադրամը մտածեց, որ այս շենքերը մոտեցումը նոր է, ուրեմն ամեն մի շինություն մենք առաջարկում ենք մի ներդրողի, որը պետք է ներդրի, նախ վերակառուցի այդ շինությունը իր հարմար, վերականգնելով հին տեսքը, բայց իր էությամբ նա պետք է ուրեմն համապատասխանի իր գործարարության, իր բիզնեսին։ Երբ նա սկսում է արդեն իր բիզնեսը աշխատեցնել դա, այդ դեպքում մենք ուրեմն պայմանագրի համապատասխան սեփականաշնորհում ենք իրեն, որին իր բարձով ամեն ինչով դա իր սեփականությունն է։ Սա է մեր մոտեցումը, որը պետք է ավելի ներգրավի ուրեմն ներդրողների, հետաքրքրի բիզնեսմենների։ Քանի տարի է մի քանի պայմանագրի և Ռուսաստանում, և այստեղ կնքեցին, բայց սա դեռ չի գործում, որովհետև վստահ չեն դեռ, քանի որ երերում վիճակը քաղաքական երևում է, ես այսպես եմ կարծում, որ չեն վստահում արդյունք։ 4-5 պայմանագիր կա, բայց դրանք այսպես եմ մնացին թղթի վրա։ Մանրամասն հաշվարկով ամեն ինչում սկսում։ Մտավախություն չկա, որ նման վերակառուցումից, վերականգնումից հետո քաղաքը ինչ-որ չափով իր ճարտարապետական տեսքը կորցնի։ Չէ, մենք փողոցը որ տեսնենք, այստեղ կար նաև, մենք ամբողջ մշակած ենք ամեն ինչը, շենքերը վերականգնվում են, իրենց տեսքը պահվում է, անպայման, առաջին հերթին, բայց մի այսօր մի խնդիր կա, երբ ես այս տարի և աշնանն էլ մի անընդհատ գնում եմ և տեսնում եմ, և գիտեք, օր-օրի վրա արդեն այդ շինությունները վերականգնել արդեն անհնարին է, որովհետև բնակիչները նախ հանում են տանիքի ուրեմն թիթեղը։ Փայտի մասերը, այն ուրեմն
19-րդ դարի շինություններում հարգերի միջև գերանները դրած, որը բանի, ասենք, եթե երկրաշարժ է լինում, այդ փայտը, այդ գերանը վերցնում այդ շարժումը իր վրա և այդ տունը չի փլում։ Այդ գերանները հանում են, տանում են այրեն, որ ձմեռը, ասենք, իրենց երեխաները տակ խանան, կամ դրանք հրկիզված տներ են, պատերազմի ժամանակ վնասված տներ են, պետք է դերություն անես, պետք է ապրեցնես։ Եթե մենք Շուշին շարունակենք էլ 2000-2500 բնակիչ ունենալ, դա վտանգի տակ է արդեն, կարող միշտ էլ կարող են հակառակ կողմից պահանջել, ասել մեր բնակիչները, մենք ուզում ենք գանք, ներդրում անենք, կառուցենք քաղաքը, ապրեցնենք իրենց նորից թուրքական բանով, բնակիչները, իհարկե, կարող են գալ, եթե մենք դիրություն չանենք, սա է խնդիրը, պաշտպանությունը, իրական պաշտպանությունը, դրա մեջ է։ Կարելի է, պարոն կարապետյան, չեք կարծում, որ խնդիրը շատ լուրջ է և դրանով պետք է զբաղվել ոչ թե բարեկորցական հիմնադրամ, այլ պաշտոնական ստեփանակերտը։ Նախ, ես մի կարծեք, թե մենակ ես եմ մտածում, Շուշին բոլորի մտքում էլ կա, բայց թե նայած ոնց եմ մտածում, հիմնադրամն է, հայկական հիմնադրամն է, միջոցները նրա ձեռքին է, հիմնադրամը չկա, վերացվել է, որովհետև մեր կողմից հայտնաբերվեց, ես ընդեղ խորհրդի անդամ էի, հայտնաբերվեց ընդեղ լուրջ խախտումներ, դա Երևան ֆոնդի գումարների լվացման հետ կապված խնդիր է, ուղղակի ես կուզենայի, որ դա գործ բացվեր, բայց ուղղակի արագ փակեցին, որ այդ բանը չկա կարելի, մենք թերթում հրապարակեցին, մանրամասն ասում, այնպես որ իրենք եթե համաձայն չեն, թողում ես դատի տամ, թող ես դատի տամ, բայց հայտնաբերել են, դա ճիշտ է, որովհետև մեծ գումարներ էր կորչում Երևան ֆոնդից, իսկ բանի մեջ իրենց հաշվետվության մեջ չէր էր։ Իսկ ով էր այդ ամենի հետևում կանգնած։ Ինչպես։ Ով էր այդ ամենի հետևում կանգնած։ Հիմնադրամը իհարկե հիմնել է գաղափարը, հիմնել է նախկին նախագահը, բայց ինքը չէր այդ բաների մեջ, չեմ կարծում, տենց քաղաքապետն էր նախկին նախագահը, նաև երկու ֆոնդերի, երկու հիմնադրամների նախագահը։